Անտառների մեջ թաքնված գեղեցկուհի Դիլիջանի կողքով անտարբեր անցնել հնարավոր չէ։ Մարդիկ այստեղ գալիս են ոչ միայն տեսնելու բնությունը, այլև զգալու մի ուրիշ ռիթմ՝ խաղաղություն, ստեղծագործություն և հայկական հյուրընկալություն։ Իսկ այսօր այս զգացողությանը միանում է նոր պատմություն՝ մեծ ներդրումների, միջազգային փորձի և քաղաքի ապագայի մասին։ Դիլիջանում մեկնարկում է Green Rock բազմաֆունկցիոնալ համալիրի կարևորագույն բաղադրիչներից մեկի՝ միջազգային մակարդակի նոր հյուրանոցի կառուցման փուլը։ Այսօր մենք նշում ենք մեր հյուրանոցի հիմնարկեքը, որը հյուրընկալության ոլորտը տարածաշրջանում կբարձրացնի նոր մակարդակի։ Սա շատ կարևոր հանգրվան է քաղաքի զարգացման, մեր երկարաժամկետ տեսլականի իրականացման գործում։ Դիլիջանը դարձնել քաղաք, իսկական կենտրոն, որտեղ մարդիկ ուզում են գալ, մնալ, հեռանալու դեպքում միշտ վերադառնալ։ Եվ որպեսզի այս տեսլականն իրական դառնա, Green Rock-ը համագործակցություն է սկսել միջազգային ճանաչում ունեցող Hyatt ընկերության հետ։ Այսօր տեղի է ունենում շատ ավելի մեծ իրադարձություն, քան պարզապես համաձայնագրի ստորագրում։ Այն Հայաստանի և Դիլիջանի ապագայի նկատմամբ ընդհանուր հավատքի վրա հիմնված երկարաժամկետ համագործակցության սկիզբ է։ Մենք պատիվ ունենք աշխատելու Green Rock-ի հետ, համատեղ ստեղծելով միջազգային մակարդակի զբոսաշրջային կետ, որը կբացահայտի Հայաստանի բնությունը, մշակույթն ու հյուրընկալությունը։ Կստեղծի նոր հնարավորություններ տեղական համայնքների համար և կունենա տնտեսական ու սոցիալական երկարաժամկետ ազդեցություն։ Հայաստանի համար սա նաև միջազգային հյուրընկալության նոր էջ է։ Hyatt Regency ապրանքանիշն առաջին անգամ է մուտք գործում մեր երկիր՝ իր հետ բերելով կառավարման և սպասարկման համաշխարհային փորձ։ Hyatt Regency-ն Hyatt-ի առաջատար պրեմիում բրենդներից է, որը ներկայացված է աշխարհի ավելի քան 50 երկրում, ավելի քան 245 հյուրանոցով։ Մենք նշում ենք ոչ միայն մեր հյուրանոցի հիմնարկեքի արարողությունը, որը մեզ համար կարևոր քայլ է և որի համար աշխատել ենք ավելի քան 6 ամիս, բանակցելով միջազգային ապրանքանիշերի հետ, այլև մեծ ուրախությամբ արձանագրում ենք Hyatt ընկերության մուտքը Հայաստան։ Some places leave an impression. Նոր հյուրանոցը լինելու է ոչ թե առանձին կառույց, այլ Green Rock-ի բազմաֆունկցիոնալ համալիրի առանցքային մասը։ Այստեղ նախատեսվում են ռեստորաններ և բարեր, առևտրային տարածքներ, ընտանեկան ժամանցի կենտրոններ, կինոթատրոններ, ինչպես նաև սպա և ֆիթնես կենտրոն։ Ապագա Hyatt Regency Դիլիջանը կունենա 205 համար և ժամանակակից կոնֆերանսային կենտրոն, նախատեսված ավելի քան 550 հյուր ընդունելու համար։ Նոր կյանքի կոչվող նախագիծը խոստանում է կարևոր լինել ոչ միայն Հայաստանի, այլև ամբողջ տարածաշրջանի համար։ Ինչու Դիլիջան հարցի պատասխանը ստանալու համար բավական է նայել շուրջը։ Անհավանական բնություն ու մշակույթ, իսկ հյուրընկալությունը Դիլիջանի ԴՆԹ-ի մեջ է։ Ինչպես նաև քաղաքն ունի հարմար աշխարհագրական դիրք։ Մենք 2,5, 1,5 և 1 ժամ հեռավորության վրա ենք գտնվում երեք միջազգային օդանավակայաններից՝ Երևան, Թբիլիսի, Գյումրի։ Դիլիջանի ներուժը միայն բնությամբ չի սահմանափակվում։ Նախագիծը նպատակ ունի քաղաքը դարձնել ամբողջ տարվա ընթացքում գրավիչ ուղղություն։ Մենք ձգտում ենք բարձրակարգ տուրիզմի, որպեսզի պաշտպանենք բնությունը։ Եվ որպեսզի մարդիկ, ովքեր գալիս են հյուրանոց, կարողանան ծանոթանալ ոչ միայն Դիլիջանի բնությանը, այլև Դիլիջանի բնակիչներին, հաղորդակից լինեն արվեստին և արհեստին, հասկանան, թե ինչպես են մարդիկ ապրում այստեղ։ Նոր համալիրը կլինի տնտեսական զարգացման շարժիչ։ Արդեն իրականացվել է ավելի քան 30 միլիոն ԱՄՆ դոլարի ներդրում։ Ամբողջ ներդրումային ծավալը լինելու է 160 միլիոն ԱՄՆ դոլար։ Սա Դիլիջան համայնքի համար, կարծում եմ, շատ կարևոր է։ Այսօր ներդրողները գնահատում են ոչ միայն շուկան, այլ հաջողված օրինակները։ Green Rock-ը իր նախագծով առանձնանում է նրանում, որ այն մեկ շենքի կամ մեկ հյուրանոցի մասին չէ, այն ամբողջական էկոհամակարգ է, որը փոխելու է Դիլիջանի միջավայրը։ Ծրագրի իրականացմամբ նախատեսվում է ստեղծել ավելի քան 800 նոր աշխատատեղ շինարարության, հյուրանոցային ոլորտի, մշակույթի և կրթության ուղղություններով, իսկ հյուրանոցի գործարկումից հետո նախատեսվում է ավելի քան 400 մշտական աշխատատեղ։ Նախագիծը մշակելիս մենք շատ էինք ուզում, որ այն քաղաքի մասնիկը դառնա և մարդիկ գտնեն այն զգացմունքները, որի հետևից գալիս են Դիլիջան։ Ես իսկապես շատ եմ գնահատում մարդկանց, այն երիտասարդները, որոնք կարող են քաղաքից չգնալ եւ աշխատանք գտնել այստեղ, դա ինձ իսկապես ուրախեցնում է եւ ոգևորում է։ Դիլիջանի հետ նաեւ կզարգանա ամբողջ Տավուշի մարզը եւ կդառնա ավելի զարգացած եւ ուժեղ։ Green Rock-ը խոստանում է ոչ թե փոխել անտառների մեջ ծնված այս քաղաքի դիմագիծն ու ինքնությունը, այլ ցույց տալ ու հրավիրել միջազգային հանրությանը ճանաչելու Հայաստանի այս գողտրիկ անկյունը։ Իսկ նոր հյուրանոցի բացմամբ 2029 թվականին Դիլիջանը կստանա եւս մեկ հնարավորություն ներկայանալու որպես վայր, որտեղ հանդիպում են հայկական հյուրընկալությունը եւ միջազգային փորձը։